Իրականում ես կարծում եմ, որ այդպիսի գնահատական պիտի որ չհնչեր, որովհետև դեռևս նյութերեն նախապատրաստվում այդ փուլն է, եւ դատախազը եւս վերահսկող այսպիսի գործառույթ ունի այդ ամբողջ գործընթացի թե նախաքննության, թե ոստիկանության ցան նկատմամբ դեռևս նյութերեն նախապատրաստվում, այսինքն դեռևս որևէ կարծիք արտահայտելու կարիքը չկար։ Միգուցե եղել է որ թեթև մասնագիտական խոսակցություն, թե արդյոք քրեական օրենսգրքում սահմանված հոդվածը պարունակում է այն բոլոր ձևակերպումները, որոնց շրջանակում տեղավորվում է նմանատիպ գրառումը կամ հայտարարությունը։ Միգուցե այդպիսի խոսակցություն է եղել, ես չգիտեմ, ներկա չեմ եղել, չեմ կարող ասել, բայց այն, որ պետք է գործը քննվի հստակորեն, կարծում եմ, այո, այդպես է։ Ինչ հնարավորություններ ունի, ասենք, օրինակ, քրեական օրենսդրությունը, մասնավորապես 137 հոդվածը, որտեղ ձևակերպված այդ սպառնալիք երևույթը սպանության, առողջության մանր վնաս պատճառելու կամ խոշոր չափի գույք ոչնչացնելու այդ սպառնալիքը, այդտեղ հստակ նշված է տուգանքը եւ այլն, թե սկսած տուգանքից մինչեւ 2 տարի ժամկետով ազատազրկումը, բայց մյուս կողմից դա պետք է լինի հստակորեն չափելի, այսինքն ձեզ մոտավորապես մի իրավիճակ ներկայացնեմ, երբ մեր բոլոր գործերը, նմանատիպ գործերը, երբ սպառնալիքներ են հնչում, թե կիբերհանցագործության տեսանկյունից, երբ ուղարկում են այդ մեսիջները, ես էլ եմ ունեցել այդ գործի, այն գործից իմելով ասում, ինչպես ա սկսվում գործի քննությունը, վախեցել ես թե չես վախեցել, անմիջական վտանգ զգացել ես թե չես զգացել, երկրորդը արդյոք երբևէ տեսել ես կամ այդ անձը եղել է այն հեռավորության վրա, որ քեզ իսկապես վնաս կա պատճառել, այսինքն մարդը պիտի գա, ասեք, դանակով քո առջև ճոճելով ասի, այ հիմա ես քեզ կսպանեմ կամ քո վիզը կկտրեմ, որ դա լինի այն սպառնալիքը, որը լինի իրական։ Պատկերացնում եք այսօրվա իրավիճակում, երբ այսպիսի տարբեր մեթոդներ կան մարդուն վնաս պատճառելու, սկսած հեռակա տարբեր տիպի բաներ ուղարկելուց, վերջացրած զուտ մարդուն սպառնալիքի միջոցով նաև ճնշելը, հոգեբանական ծանր իրավիճակի մեջ դնելը, այդպես են որակում իրականությունը սպառնալիքի։ Եվ գերնելով մեր բազմաթիվ փորձերից, թե իրավապաշտպան հանրույթի տարբեր սեգմենտների հանդեպ նմանատիպ սպառնալիքների քրեական գործերի քննությունից, իրավակիրար պրակտիկան մեզ այսպեսի հուշում է, որ Հայաստանում նմանատիպ գործերը այո կարճվում են, եւ այստեղ ոչ թե անձի հմտությունների խնդիրը, ես առանձնապես չեմ գերագնահատում Նարեկ Մալյանի հմտությունները, որովհետեւ լեզուն, բառապաշարը, գործիքակազմը խայտառակ բիրտ են, եւ հնարավոր է այդ անձին իսկապես քրեական պատասխանատվություն ցան ենթարկել, սակայն մեր գործիքակազմերը այսօրվա եւ ցանկացած անձի նկատմամբ այդպիսի գործիքակազմերը, անկախ նրանից նրանք ունեն ոստիկանությունում ծանոթներ, բարեկամներ, նախկին ընկերներ, թե ոչ, կիրառվում է հոդվածը այդպես, արդյոք իրական է թե իրական չէ, կարող է մարդը վնաս հասցնել թե չէ, եւ կարճվում են այդ գործերը։ Ինչ եմ ես սպասում, նաև ապրացնելով քաղաքական բանին, այո, ես կարծում եմ, որ շատ է ուշացել, որովհետև հիշում ենք մենք ամբողջ ամառ ինչեր կատարվում, բաց հասարակությունների հիմնադրամեր, կազմակերպության դիմաց, նույն խմբավորման կողմից, ինչպես էին թիրախավորվում մարդիկ, ինչպես էր խոչընդոտվում կառույցի աշխատանքը, եւ որևէ գնահատական չի հնչել որպես այդպիսին, եւ բացի դրանից, որ չի հնչել, թավոք սրտի Նիկոլ Փաշինյանի հետ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների փակ հանդիպման ժամանակ, որտեղ լրատվամիջոցները ներկա չէին եւ կազմակերպվել էր հոդված 3 ակումբի միջոցով այդ հանդիպումը, երբ բարձացվեց նույն ռեստարտի հարցը, Նիկոլ Փաշինյանը շատ կոշտ արձագանքելով ասաց, որ այո, տղաները պիտի դատվեն, շատ խիստ հոդվածով պիտի դատվեն, չանդրադառնալով այն ամբողջ ատելության խոսքի եւ այն ամբողջ էսկալացիայի բեքգրաունդին, որը հասցրել է այդ իրավիճակին, եւ երբ նշվեց, որ անգամ այդ մարդիկ հեղափոխության արժեքները տրողներն են, այդ մարդիկ նաեւ պաշտպանել են հեղափոխությունը այն հանցավոր խմբերից, որոնք փորձում են վարկաբեկել թե իրավապաշտպաններին, թե կառույցներ, թե անձանց, մեր վնել անդրդվելի այդպիսի գնահատական հնչեց, որ
պիտի դատվեն եւ վերջ, եւ այսպես էլ պետք է շարունակվի։ Այսինքն դա նշանակում է, որ դա դիրքորոշում է քաղաքացիական հանրությանը թիրախավորելու եւ մեջտեղից հանելու, նաեւ հեղափոխության պսակները սեփական գլխին միայն դնելու տեսանկյունից։ Ես այդպես եմ գնահատում, որովհետեւ այլ կերպ լինել չի կարող դա։ Իրական Ձևավ, ահա։